Millennium Design Jewelry, որակյալ և գեղեցիկ զարդերի իսկական պատկերասրահ, դասական և մոդեռն ոճերի բացառիկ նմուշներ։ Մնայուն և աչք շոյող զարդեղեն, որն առավել կընդգծի ձեր հմայքն ու գեղեցկությունը։ Millennium Design Jewelry, Գլենդելի կենտրոնում գործող ոսկյա և ադամանդիա զարդերի հանրահայտ վաճառակենտրոն, որտեղ ձեզ առաջարկվում է յուրաքանչյուր առիթի համար մնայուն և անմոռաց զարդեղեն։ Millennium Design Jewelry. Բարի երեկո, հարգելի հայրենակիցներ, ես բժշկուհի Անժելա Աչիգեզյանն եմ և շարունակում եմ իմ հաղորդումների հաղորդաշարը, կամ իմ հաղորդաշարի հաղորդումները։ Այսօր ճիշտ ասած ուզում եմ մի փոքր անսովոր ձևով սկսել իմ հաղորդումը, այն իմաստով, որ մի քանի րոպե ուզում եմ խոսել ոչ բժշկական թեմայով, բան նրանում է, որ ես միշտ քաջալերում եմ իմ հիվանդներին, իմ այցելուներին, եթե իրենք որևէ, ասենք, բիզնես ունեն, որ կցանկանային ես տեղադրեմ իմ հաղորդումների ընթացքում, հատկապես եթե առավել եւս եթե ծանոթ եմ այդ բիզնեսին եւ առավել եւս եթե օգտվել եմ դրանից, ապա ես պրոբլեմ չունեմ եւ դա կարող է լինել իմ փոխադարձ դրական վերաբերմունքը իմ ուրեմն հիվանդներին կամ այցելուներին։ Բայց այսօր բիզնեսի մասին չի խոսքը, այսօր եւ ընդ որում դա ես անում եմ բոլորովին անվարձահատույց։ Բայց այսօր մի ուրեմն հիվանդներիցս մեկը ինձ խնդրել է, որպեսզի ներկայացնեմ ձեզ մի գիրք, որը հավանաբար ձեզ այն շատերը արդեն ծանոթ են այդ գրքի հետ, եւ այդ գիրքը եւս ինձ մոտ առաջացրեց հետաքրքրություն։ Դա խոսքը վերաբերվում է, այսպես ասած, Իսմայիլ Ռայինի «Հայերի զանգվածային կոտորածները» գրքին, թարգմանիչ Խորեն Արամունի։ Եվ ինչու համար ինձ հետաքրքրեց այս գիրքը, որովհետև այս գրքում խոսում եմ պարսիկ պատմաբան, ցեղասպանագետ, մտավորական մի անձնավորություն հայերի զանգվածային ցեղասպանության մասին կամ կոտորածների մասին, բայց այս գիրքը կարդալու ժամանակ դուք կարող եք տեսնել, թե ինչպիսի քաղաքականություն կարող է վարել, ինչպես է մտածում հայ ժողովրդի հարևան պարսիկը, ինչպիսի ճկուն և ինչպիսի այսպես քաղցրավուն մոտեցում ունեն քաղաքականության, դիվանագիտության, որպեսի ասենք չնեղացնեն իրենց հարևան թուրքերին, քանի որ ժամանակի ընթացքում բոլոր ժողովուրդներն էլ, ինչպես ասում են, չունեն հավերժական բարեկամներ կամ հավերժական թշնամիներ, այլ շահերից ելնելով կարող են կոպիտ ասեմ, բայց ընդունված է քաղաքականության մեջ իրար հետ անկողին մտնել։ Եվ այսօր իհարկե մենք էլ մեր հայաստանյան քաղաքականությունը հետևելով մենք տեսնում ենք, թե ինչպես մեծ երկրներ հաճախակի այնքան կտրուկ ձևով փոխում են իրենց քաղաքականությունը, եւ մենք որպես հայեր չպետք է որևէ մեկի հետ 100%-անոց այսպեսի վստահություն ունենանք, այլ պետք է ինքներս զորանանք, ինքներս ուժեղանանք, իսկ դա միմիայն հնարավոր կլինի այն դեպքում, եթե մեր իշխանությունները, եթե մեր կառավարությունը, եթե մեր նախագահը, եթե մեր խորհրդարանը, այդ բոլորը իրար հետ միասին եւ ժողովուրդը իրար հետ միասին մի մարմին լինի։ Սակայն եթե ժողովուրդը չի վստահում իր իշխանություններին, իսկ իշխանությունը իր ժողովրդին չվստահելով առաջ է բերում ոստիկանության համալրված, այսպես ասած, զանգվածային քանակներ, ապա այդ դեպքում ոչ մի նախագահ չի կարող գնալ իմ կարծիքով որևէ մի երկիր եւ այնտեղ հանգիստ, հպարտ ու խրոխտ տեսքով, թեկուզ եւ փոքր երկիր ներկայացնելով, որևէ մի ելույթ ունենալ, որևէ պահանջներ դնել, որևէ մի դիվանագիտության հաջողությունների հասնել, եթե իր մեջքի հետևում ոչ թե իր կոռուպտացված ընկերներն են, ոչ թե իր կոռուպտացված օլիգարխներն են եւ այլն, այլ իր ժողովուրդն է, այսինքն այն ժողովուրդը, որ իրեն վստահում է, որ իր մեջքին կանգնած է եւ իր խոսքը գալիս է ժողովրդից, այսինքն ներկայացնում է իսկապես ժողովուրդը եւ ոչ թե պարզապես նախագահը եւ ներկայացնում։ Սա վերաբերվում է բոլոր ազգերին ի դեպ։ Պարզապես մենք հայենք, ես խոսում եմ հայերի մասին, այլ ցանկացած երկրի նախագահ ուժեղ պետք է լինի իր ժողովրդով, որովհետեւ նա
ժողովրդի մասին է խոսում, ժողովրդի ճակատագրի մասին է խոսում։ Եվ եթե նույնիսկ դուրս ես գալու մեծամեծ երկրներին դեմ ճակատ առ ճակատ եւ ինչ որ բաներ ես ուզում, հիմքեր ես ուզում ստեղծել, ապա պետք է նախապես քո տնային աշխատանքը անես քո ամբողջ նախագահության ընթացքում, որպեսզի քո մեջքի հետևում լինի ձեր ամբողջ ժողովուրդը եւ ոչ թե մի խումբ կոռուպտացված ուրեմն շրջապատ եւ էլ կամ քեզ ասենք խայտառականող ասենք ընկերներ կամ բարեկամներ։ Ինչևէ, սա մի փոքր շեղվեցի։ Ես արդեն ինչքան ժամանակ է չեմ ուզում եմ խուսափել որևէ քաղաքական թեմայով խոսելուց, բայց ստիպված եմ երբեմն լինում, քանի որ գալով այս գրքին պարոն Խաչիկ Բաղումյանը, որը պաստորեն նրա ֆինանսական ներդրման միջոցով այս գիրքը հրատարակվել է, ինքը ինձ խնդրեց, որպեսզի ներկայացնեմ այն, եւ եթե դուք հետաքրքրված եք գինը, հետաքրքրված եք այս ուրեմն գրքի գնելով, կարող եք զանգահարել, ես ձեզ կտամ պարոն Խաչիկի ուրեմն կոորդինատները։ Համենայն դեպս պետք է ասեմ, ինչու Խաչիկ Բաղումյանի խնդրանքին ընդառաջ գնացի, որովհետև իսկապես գիրքը հետաքրքիր է, միշտ էլ հետաքրքիր է տեսնել քո պատմությունը եւ քեզ հետ կատարված երևույթները մեկ ուրիշի աչքերով կամ մի այլ ազգի ներկայացի նկարագրմամբ, ընդ որում պետք է ասեմ, որ պարսիկների խելքը մեզ համար չի գնում, էլի չպետք է ասենք, որ նրանք մեր լավագույն բարեկամներն են եւ ցմահ, այսպես նվիրված են ու խելքներն իրենց է չի, թե ինչպես փրկեն հայերին, յուրաքանչյուր ազգ իրեն շահերը ունի եւ գեոպոլիտիկ շահերը բնականաբար թելադրում են իրենց շահերից ելնելով քայլեր կատարել, բայց հետաքրքիր է տեսնել, թե ինչպես են նրանք նկարագրում եւ ինչպիսին է նրանց վերաբերմունքը իրենց մյուս հարևանների թուրքերի նկատմամբ։ Ինչևէ, այսքան այս գրքի մասին, իսկ Խաչիկ Բաղումյանը ինձ հետաքրքրեց ոչ միայն որպես անձնավորություն, այլև շատ հետաքրքիր պապիկ ունի, պապիկ ուներ, որին նվիրված է այս գիրքը, իր պապիկի տատիկի հիշատակին է նվիրված։ Նրա պապիկը շատ հետաքրքիր մի մարդ էր, ինքը պարոն Խաչիկը իր այցելությունների ժամանակ ինձ հաճախ պատմում է իր հոր, իր պապիկի տատիկի հետ կապված պատմություններ, որոնք շատ գեղեցիկ ձևով ներկայացնում են, թե ինչպիսի կյանքով են ապրել Իրանի Փերյանահանգի, ասենք, պարսկահայերը, ընդհանրապես այդ գյուղական մթնոլորտի մտածելակերպը, մարդկային փոխհարաբերությունները, օրինակ ինձ շատ դուր են գալիս նրա տատիկի ու պապիկի հետ կապված այսպիսի մի պատմություն։ Պարզվում է, որ տատիկը շատ հաճախ իր գյուղական գոքնոցի տակ եւ հավանաբար այդ գոքնոցները շատ այսպես ծավալուն են եղել եւ երևի շատ գրպաններ են գաղտնի ունեցել, ես չգիտեմ, բայց ենթադրում եմ, ուրեմն իր գոգնոցի տակ տնից անդադ ինչ-որ բաներ է տանում եւ բաժանում է ուրիշներին։ Եվ պապը կանչում է պարոն Խաչիկին, փոքր երեխա է այդ ժամանակ, եւ ասում է, «Տես, տատիկը շատ իմաստուն կին է, մի հարց եմ տալու, տես ինչպես պիտի պատասխանի»։ Եվ այս պապիկը կանչում է կնոջը եւ ասում է, տեսնում եմ, որ տնից բաներ է ստանում, ուր է ստանում, ինչի է ստանում։ Եվ տատը սուր է գալիս եւ ասում է, այ, ասում է, բուկդ ուրի, ասոտվածն եմ տանում։ Ուրեմն այս փոքր պատմության մեջ շատ հետաքրքիր միտք կա, նախ այն, որ ավելի լավ վիճակում գտնվող հայ ընտանիքը գյուղում, որ բավական, ասենք 500 ոչխար են ունեցել եւ այլն եւ այլն, այսինքն նյութապես ապահով հայը միշտ էլ մտածել է, որ պետք է հոգա ուրիշների մասին։ Եվ եթե մենք չափից դուրս ենք ուզում մեզ պահել, այսինքն չափազանցված ենք, խղճացած ենք ապրում, ավելորդ ենք ուտում, ավել ենք ուտում, պարզ է, որ մեր բուկերը ուռում է, այսինքն մենք գիրանում ենք, չէ՞, իսկ Աստծո տվածն եմ տանում, ասելով նա ուզում է բացատրել, որ մենք ինչքան որ ունենք, մեզ բավականում է, սա այն լրացուցիչն է, Աստծո տվածը, որը մեզ պետք չի, Աստված տվել է, մենք հաջողակ ենք, ուրեմն պիտի մյուսներին բաժանենք, որպեսզի մյուսներին էլ մի բան հասնի։ Գիտեք, այս փոքր մարդկային պատմությունն է, որը ինձ այնքան բան տվեց հասկանալու, կամ թեկուզ ասենք, գիտեմ, այդ
արժեքները, բայց տեսեք մեր ժողովուրդը ինչպիսին է, այսինքն ինչ բացատրեմ, ինձ թվում է բոլորդ էլ հասկացաք։ Ինչևէ, եկեք մի զանգ վերցնեմ եւ հետո այս անգամ անցնեմ իմ բժշկական թեմաներին։ Այո, լսում եմ ձեզ։ Լսում եմ ձեզ։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Տիկին Աֆիգյուզյան, խնդրում եմ իմ հարցին պատասխանեք։ Խնդրեմ։ Ուրեմն արդեն 3-4 ամիս կլինի, սկսեց ոտքերիս տակից, հիմա վերքերիս մեջ ափերն էլ սկսում է քոր գալ։ Եվ որ նայում ես, ոնց որ կաշվի մաշկի տակ, այսպես բշտիկներ լինեն։ Ցան լինի։ Դա լինում է, մեկ անցնում է, մեկ ավելի շատանում է, դեպի մատները ավելի կարող է շատանալ, այդ ժամանակ ոնց որ ձերքը ուռի, ու ոտքերի տակը եւ ձերքերի մեջ է, ինչի հետ կարող է դա կապված լինել, շաքար չունեմ, խոլեստրոլս նորմալ է, հա, ճիշտն ասած, չունեմ, չհաշված այրան բարձր ճնշումը տեղեր եմ օգտագործում։ Okay. Եղա, ուրեմն ասեմ ձեզ, նախ եւ առաջ մենք այնքան ենք մեր եթերը ողողել, որ անպայման բոլոր մարդիկ պիտի միայն վախենան կամ հիվանդանան շաքարով եւ բարձր խոլեստերոլով, որ կարելի է կարծել, թե ուրիշ այլ վիճակներ չկան։ Բնականաբար շաքար չունեք, խոլեստերոլ չունեք, շատ նորմալ է, շատ լավ է, որ չունեք, բարձր ճնշում ունեք, խնդրեմ կարող եք գալ, ես ձեզ ճնշման հարցով օգնեմ, բայց այն ինչ որ դուք նկարագրում եք, շատ հաճախ կարող է լինել, կարող են լինել բազմաթիվ պատճառներ, իհարկե ես պիտի տեսնեմ, որ շատ ավելի կոնկրետ ունենամ որևէ ուրեմն կարծիք դրա մասին, բայց շատ հաճախ մենք մոռանում ենք սնկային հիվանդությունների մասին։ Եվ ձեռքերի, եւ ոտքերի սնկային հիվանդություն կարող է լինել։ Հաճախ այդ սնկային հիվանդությունները լինում են նույնիսկ այն մարդկանց մոտ, ովքեր որ անընդհատ մաքուր են, անընդհատ լվացվում են, անընդհատ իրենց պահում են շատ մաքուր վիճակում։ Իրականության մեջ մեր ամբողջ մարմինը պատված է, մաշկը պատված է եւ լորձաթաղանթները պատված են մեծ քանակությամբ միլիարդավոր, բիլիոնավոր, բիլիարդավոր, զիլիարդավոր բակտերիաներով, որոնք ապրելով մեր մաշկի վրա գրավում են այդ տեղերը եւ պաշտպանողական ինչ-որ թաղանթ են կազմում մեզ համար, բայց եթե դրանք ընկնում են մաշկի ներսը, ապա առաջացում են հիվանդություններ։ Բայց եթե մենք ունենում ենք իմունիտետի պրոբլեմ, կամ ասենք ունենում ենք ինչ-որ մի հատ ստրեսային վիճակ, եթե մեր իմունիտետը ընկնում է ցած, այդ ժամանակ ուրիշ օպորտունիստական, ասենք, բակտերիաներ կամ միկրոօրգանիզմներ, սնկեր կարող են մեզ հաղթահարել։ Էլ չեմ ասում, որ ոտքերի այդպես կոչված athlete's foot հասկացողությունը լինում է նաև այն դեպքերում, եթե շատ ինֆեկցիոն է, շատ վարակիչ է եւ կարող է լինել ցանկացած մարդու մոտ, որը կոշիկ է հագնում։ Եվ խոնավություն, մութ եւ տաքություն սիրող բաներ են։ Դրանք կարող են անցնել նաեւ ձեռքերի վրա։ Հիմա ձերը ես չեմ տեսնում, բայց այն, ինչ որ դուք նկարագրում եք, բավական տարածված է լինում եւ կարող է մաշկի տակ, այսպես սկսի մաշկը մի փոքր կարծես թեփոտում է եւ տակը ցան է եւ բշտիկներ են, երբեմն նույնիսկ ջրով լցված բշտիկներ են լինում։ Ճիշտն ասած, ես փորձել եմ այդ, ուրեմն, քանի հաղորդում առաջ խոսել եմ այդ շիբի մասին, շիբը կամ ալումենը, ինձ մոտ միշտ լինում է, ես երբ գնում եմ դեղատուն, այդ հատուկ դեղատները, միշտ տոպրակներով մի 25-30-50 հատ գնում եմ, որովհետև շատ հիվանդներ ունեն այդպիսի վիճակներ, եւ նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ ձեռքերի վրա էլ ունեն, ես ունեմ հենց հիմա, ասենք, ունեմ հիվանդ, որի մոտ ձեռքերն էլ այդպիսի վիճակում էին, եւ այդ շիբի մեջ վանաներ, շիբի եւ իհարկե քացախի, ես կարող եմ ձեզ բացատրել ինչպես պետք է անել, դրա միջոցով կարող է անցնել։ Հիմա ասել, որ դա միայն սնկային է, չեմ կարող, որովհետև հեռուստացույցով այս մեր ձեր եւ իմ կապի ժամանակ ես շատ քիչ տեղեկություն եմ ստացել, այնպես որ կարող եք զանգահարել, գալ, ժամադրություն վերցնել եւ արդեն ավելի կոնկրետ կարող եմ իմանալ, թե ինչ է ձեր վիճակը։ Եկեք մի հատ էլ վերցնեմ եւ շատ արագ խոսեմ մեկ այլ բույսի մասին, որը շատ կարեւոր է։ Կարծում եմ ինչ-որ մի բան
ինչ արեցի, ոչինչ։ Ուրեմն ավելի լավ ես հիմա խոսեմ մեկ բույսի մասին, որ ես այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել։ Նախ ասեմ ձեզ, որ անցյալ հաղորդման ժամանակ, երբ ես խոսեցի դանդ գույ բույսի մասին, դա դանդուր չէ, շատերին շատերը դժվարություն ունեցան հասկանալու այդ բույսի մասին, բայց դանդ գույ բույսն է։ Եթե դուք ուզում եք ձեռք բերել այդ բույսը, ես պատրաստ եմ գնել ձեզ համար, էլի ինչպես ասում եմ, ես գնում եմ եւ մեծ քանակությամբ կարող եմ գնել եւ դուք կարող եք ինձ իմ մոտից վերցնել։ Այնպես որ եթե հիշում եք, թե ինչերով, ինչեր կարելի է բուժել կամ ինչերի համար նպաստավոր է այդ բույսը, ուրեմն կարող եք ինձ զանգարել եւ իմ մոտից ձեռք բերել։ Բայց այսօր ես ուզում եմ խոսել մեկ այլ բույսի մասին, որը քրիզանթեմն է։ Այս քրիզանթեմը ընդհանրապես պետք է ասեմ, որ հիմա ինձ մոտ ստուդիայում կա, այս քրիզանթեմի ծաղիկներն են։ Այս ծաղիկները իհարկե վայրի քրիզանթեմի ծաղիկներն են, եւ ես կուզենայի, որպեսի ձեզ բացատրեի, թե այս քրիզանթեմը ինչու համար եմ ես օգտագործում, հենց անձամբ ինքս եմ օգտագործում։ Ինձ համարում եմ լավագույն թեյերից մեկը։ Եվ կա սա վայրին է, բայց ընդհանրապես քրիզանթեմը մենք ծանոթ ենք որպես սպիտակ, ուրեմն թերթիկներ ունեցող մեջտեղը դեղին ծաղիկ։ Սա, որը ձեզ հիմա ներկայացեցի, իր մեջտեղը կարմրավուն է, բորդո գույնի է, հիմա ես ձեզ ցույց կտամ, բորդո գույնի է, իսկ շուրջը դեղին, ուրեմն շուրջը արդեն դեղին է, եթե կարող եք մի փոքր տեսնել, իհարկե բնականաբար դուք չեք կարող այդքան տեսնել, բայց ներսի հատվածը, ուրեմն հիմնական հատվածը դա բորդո գույնի կարմիր է, իսկ տերևները, ծաղիկները, թերթիկները դեղին են կամ օրանժավուն դեղին։ Հիմա ձեզ ասեմ, թե ինչ հետաքրքիր դա ծաղիկ է եւ ինչի համար եմ ես օգտագործում եւ վերջերս ես օգտագործեցի եւ շատ ուրախ եմ, որ արեցի դա։ Ուրեմն առաջին հերթին այս բույսը չինական բժշկության մեջ միշտ օգտագործվել է դարերով որպես ինֆեկցիոն հիվանդությունների դեմ պայքարելու միջոց, ինքը անտիբիոտիկ հակավիրուսային, հակաբակտերիալ հատկություններ ունի, հատկապես հակաբակտերիալ, եւ երբ մենք հիվանդանում ենք, հատկապես գլխի հետ կապված, շնչական օրգանների հետ կապված, կոկորդի հետ կապված, տոնզիլիտ կլինի, ուրեմն կոկորդի ցավ կլինի, գլխացավ կլինի, ջերմություն կլինի, հատկապես աչքերը կարմրած կլինեն, աչքերից արցունքահոսություն կլինի, դե գիտեք այդ վիճակը, երբ մրսել եք, հիվանդացել եք եւ ձեր կոկորդն է ցավում եւ ամբողջ գլուխն է այդ վիճակում ջերմությամբ, հրաշալի բույս է։ Այնպես պատահեց, որ մի երկու ամիս առաջ ես պետք է ճամփորդեի եւ ճամփորդելու նախորեին զգացի, որ կոկորդս շատ ուժեղ ցավում է, այդպես էլ ճամփորդեցի, ամբողջ ճամփորդության ընթացքում, Եվրոպայում գտնվելու ընթացքում ես եղել եմ հիվանդ, եւ նույնիսկ որոշեցի գնալ եւ անտիբիոտիկ օգտագործել, որովհետեւ հետս ոչինչ չունեի, սիպրոխմեցի 3 օր, մի փոքր մեղմացավ, հետո հետ վերադարձա, բայց ամբողջ ականջների ցավ, ականջներում կարծես թե անթատ օթանավում եմ գտնվում, կոկորդի ցավ, հետ վերադարձա նույն սիմպտոմներով, եւ ընդամենը 2 բաժակ թեյ եմ խմել այս քրիզանթեմի թեյից, ականջներից այդ վիճակը, ծանրությունը իջավ, ամբողջ կոկորդի ցավ անցավ, վերականգնվեց իմ ձայնի նորմալ երանգը, եւ ինքս իմ վրա համոզվեցի, որ վերջիվերջո սեփական անձին եւս պետք է օգտագործել գիտելիքները սեփական անձի վերաբերյալ եւս։ Բայց պետք է ասեմ, որ այս բոլոր հատկություններով հանդերձ, այսինքն ես համարում եմ, որ պետք է մարդիկ այս քրիզանթեմը, զորական քրիզանթեմը կա whole food-երում, բայց գիտեք ինչ, փոքր չափսի տուփերում այնքան քիչ են դնում, եւ այնպիսի գներ է կազմում, եթե դուք հաշվեք կես փաունդ գնելու լինեք, մի քանի $100 են նստում մի փոքրը, եթե բազմապատկեք, թե այդ մի փոքր քանակությունը, դուք կարող եք ամբողջ մի կես փաունդ գնել $50, որը ձեզ կարող է շատ երկար ժամանակ օգտագործել, եւ ես իմ հիվանդների համար գնում եմ, իմ մոտից կարող եք վերցնել, երբ որ ուզեք։ Այս ուրեմն բույսը ինքը շատ կարևոր է իմ շատ հիվանդների համար, որովհետև
գիտականորեն ապացուցված է, որ ինքը իջեցնում է արյան ճնշումը, իջեցնում է խոլեստերոլը եւ շատ կարեւոր հատկություն ունի, ինքը ուրեմն նաեւ լայնացնում է սրտի կորոնար անոթները։ Ուրեմն երկու հիմնական կարեւոր, ավելի շուտ երեք հիմնական կարեւոր հատկություններ ունի։ Առաջի հատկությունը, որ մրսածության ժամանակ լավագույնն է կոկորդի եւ աչքերի համար, շատ արագ կարող եք բուժվել։ Երկրորդը սրտի մկանի սնուցող անոթների, կորոնար անոթների համար հանդիսանում է անոթալայնիչ, իսկ եթե անոթները լայնանում են, խոլեստերոլը իջնում է, ապա սրտի սնուցումն է լավանում եւ իջեցնում է արյան ճնշումը։ Եվ երրորդ շատ կարևոր հատկությունը, որը եւ ներքին օգտագործումով է եւ արտաքին, ուրեմն օգտագործումով, դա կարելի է բուժել տարբեր թարախաբշտիկային ուրեմն վիճակներ, այսինքն մաշկային շատ հիվանդություններ, որոնք ուղեկցվում են թարախաբշտերի կարբունկուլները, ֆուրունկուլները, աբսեսները, թարախային վերքերը, և ներքին օգտագործման համար է և արտաքին։ Եվ սա այն պատճառով է, որ ինքը իր քիմիական ակտիվ ինգրեդիենտների բաղադրամասերի շնորհիվ հանդիսանում է հատկապես ստրեպտակոկի, ստաֆիլոկոկի և նույնիսկ շիգելայի համար, այդպիսի բակտերիաներ կան, որոնցից երկուսը գտնվում են անթատ մեր մաշկի և մեր կոկորդում, մեր շնչառական համակարգում, մեր բերանում, որտեղ օդի մեջ միշտ էլ կան, մեր մաշկի վրա էլ կան, այնպես որ լավագույն միջոցներից մեկն է հանդիսանում։ Ես միշտ գնում եմ իմ հիվանդների համար փաթեթներով և շատ հրաշալի արդյունքներ կա։ Եկեք մի զանգել վերցնենք։ Այո, լսում եմ ձեզ։ Այո, բարի ձեզ, շնորհակալություն լավ ինֆորմացիայի համար։ Խնդրեմ։ Եթե կարելի մի հատ հարցունեի, կարող եք պատասխանել և մի քիչ բացատրել հայպոթայրոիդիզմի մասին։ Կոնկրետ ես հայպոթայրոիդիզմը հասկանում եմ, երբ թիթրին և թիֆոնն է ցածր, բայց ինչ կասեք, եթե TSH-ն միայն բարձր, թիթրին և թիֆորը ասենք նորմալ են և էնդոկրինոլոգիստը ասել է պետք չի սինթրոիդ խմել, բայց անբավական է TSH-ը բարձրացել է և մի քանի հենց ասենք չինական բժշկություն ասում են, Հիմա ասեմ ձեզ, շատ լավ, շնորհակալություն, իմ ջան, շատ լավ հարց է, որովհետև դա իսկապես պետք է, որ շատերին հետաքրքրի, ճիշտ ասած հիմա ես էլ պատահաբար կոկորդս այդ ստուգելու ընթացքում, ես գիտեի, բայց անուշադրության էի մատնում, ես ինքս պիտի զբաղվեմ իմ թայրոիդով։ Ուրեմն ասեմ ձեզ ինչումն է խնդիրը, ուրեմն նախ եւ առաջ, որպեսի վահանաձև գեղցը նորմալ աշխատի և արտադրի թայրոքսին, այսինքն այն հորմոնը, որը վահանաձև գեղցի, երկու հորմոններ են արտադրում վահանաձև գեղցը, կալցիտոնին և թայրոքսին, կալցիտոնինը նպաստում է, որպեսի կալցիումը մտնի ոսկորների մեջ, իսկ թայրոքսինը մեծ նշանակություն ունի մեր մետաբոլիզմի համար։ Հիմա, որպեսի գեղցը ինքը աշխատի, պետք է, որ ուղեղում գտնվող, ուրեմն որոշակի հատվածում կան բջիջներ, որոնք հայպոթալամուսը կոչվում այդ հատվածը, այդ հատվածում կան բջիջներ գեղցային, որոնք արտադրում են TSH, այսինքն thyroid stimulating hormone, հորմոններ, որոնք պետք է անցնեն արյան մեջ, գան հասնեն թայրոիդին և թայրոիդին ասեն, գիտես ինչ, պետք է աշխատես, արտադրիր հորմոն։ Ինքը պիտի ուժեղացնի հորմոնի արտադրությունը, արյան մեջ պիտի թայրոքսինը բարձրանա, այդ բարձրացած թայրոքսինով արյունը պիտի հասնի գլխին և ասի, որ արդեն բարձր է, TSH-ը պիտի սկսի իջնել, այսինքն կապ կա, երբ որ TSH-ը հրաման է տալիս վահանաձև գեղցին, վահանաձև գեղցը ինքը ուրեմն արտադրանքը ուժեղացնում է, երբ արտադրանքը բարձրանում է, դադարում է ուղարկել հրամաններ, հետո սկսում է թայրոքսինը օգտագործվել մարմնի կողմից, իջնում է, այդ ժամանակ նորից TSH-ը նորից լուր է տալիս, որպեսի վահանաձև գեղցը աշխատի։ Այսինքն, եթե այսպես պատկերացնենք շուկայական հարաբերություններ ասենք, դուք գնում եք ձեր բոսին, ասում եք, որ գիտեք ինչ, խանութում արդեն 100 հատ ջինս կար, ենթադրենք թե, նայեցեք այսպիսի օրինակ, 60 հատ արդեն վաճառվել է, խնդրում եմ նոր ջինսեր բերեք, որ նորից 100 հատ պետք է լինի, անընդհատ ինչ-որ մի քանակ թող լինի խանութում։ Եվ այդ պատճառով, երբ որ թայրոքսինը իջնում է և TSH-ը պետք է բարձրանա, որպեսի թայրոքսինը ուժեղանա,
Եթե թարոյդ գլանդը ինքը հայպովիճակում է, այսինքն թերանում է արտադրել, ուրեմն այս TSH-ը պետք է ավելի ուժեղ գոռա, ավելի բարձր քանակությամբ արտադրվի, որպեսզի ավելի շատ քանակությամբ արտադրելով ավելի շատ ստիմուլի, որ մեր թերացող վանաձև գեղձը արտադրի նորմալ քանակությամբ։ Մինչ որ ժամանակ այդպես կարող է լինել։ Բայց ի վերջո, եթե վանաձև գեղձը ինքը լավ չի աշխատում, ի վերջո ինչքան էլ որ վերևից իրեն վրա գոռան, ապա կսկսի ի վերջո ինքը թուլանալ։ Դրա համար ձեզ ասել են, որ կարող ենք բուժել, եւ ես ինքս էլ կարող եմ բուժել, ես կնախընտրեի ուժեղացնել ձեր թարոյդի աշխատանքը, եթե ձեր թարոյդը ավելի լավ աշխատի, TSH-ը քիչնի եւ թարոյդը կշարունակի նորմալ աշխատել։ Ես հիմա վերջացնում եմ, խնդրում եմ զանգարեք, կպատասխանեմ նորից։ Տեսնում ձեզ կներեք, արդեն ժամանակն է։ Millennium Design Jewelry, Vorakyal եւ Գեղեցիկ Զարդերի իսկական պատկերասրահ, դասական եւ մոդեռն ոճերի բացառիկ նմուշներ։ Մնայուն եւ աչք շոյող զարդեղեն, որն առավել կընդգծի ձեր հմայքն ու գեղեցկությունը։ Millennium Design Jewelry, Գլենդելի կենտրոնում գործող ոսկյա եւ ադամանդիա զարդերի հանրահայտ վաճառակենտրոն, որտեղ ձեզ առաջարկվում է յուրաքանչյուր առիթի համար մնայուն եւ անմոռաց զարդեղեն։ Millennium Design Jewelry.